Շնորհակալություն, հարուն Քոչյան, խնդրեմ Թին Հայրապետյան, ձեր կարծիքը։ Ես կարծում եմ, եթե կարճ բնութագրեմ, ես վարչապետի եւ նրա թիմակիցների վերջին 2 օրերի ելույթը գնահատում եմ որպես հոգեբանական ահաբեկչություն սեփական բնակչության նկատմամբ, ասեմ ինչու, որովհետև նախ իրենք եկել են իշխանության, վերընտրվել են իշխանության, ինչպես իրավացիորեն նշում է շատ անտրամաբանորեն, բայց հստակ ծրագրով, որտեղ ամրագրված է եղել, որ Արցախը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո։ Դա իրենց ծրագրի մի մասն է, եւ երեք բոլոր ամբողջությամբ ուզում էին ապացուցել, որ դա այդքան էլ վատ տարբերակ չի եւ հնարավոր է ինչ-որ երաշխիքների դիմաց, շատ լավ գիտակցելով, որ դա անհնար է։ Վարչապետի ելույթը ուղղակի կգնահատեմ որպես հակատրամաբանական ելույթ, ասեմ ինչու, որովհետև նա նույն հիմքից բխեցնում է երկու իրարից ամբողջությամբ իրար հակասող հետևություններ։ Մեկ խոսում է, որ գիտեք, պետք է գնանք խաղաղության դարաշրջանը եւ դա այն է, որ նշաձող իջացնենք, ինչը ինքնի ենթադրում է Արցախը քննարկել Ադրբեջանի կազմում, մյուսը մեջբերում է ՄԱԿ-ի արդարադատության դատարանի հետ կապված դեպքը եւ նշում, որ այնտեղ ամրագրվել է, որ չի կարող հայ բնակչությունը ապրել ապահով Ադրբեջանի ենթակայության ներքո, այսինքն էթնիկ ատելություն այն մակարդակ է հասված, որտեղ անհնար է դարձել։ Այսինքն մի ելույթի մեջ մենք ունենք իրար հակասող ամբողջությամբ երկու պնդումներ, եւ ասում եմ, դա գնահատում եմ հակատրամաբանական։ Ինձ համար ճշմարտության հետ կապված որևէ էլեմենտ չկա ճշմարտության։ Բանակցային գործընթացը ամբողջությամբ կեղծված է։ Երեք էլ որոշ մասնակիցներ նյութեր հրապարակեցին, եւ Շուշին երբեք չի եղել բանակցությունների սեղանին, եւ Լաչինի միջանցքի երկարությունը բանակցվել։ Եվ ինձ համար դա իրականությունը խեղելու հերթական փորձն է, ամբողջությամբ նախկինների վրա բարձելով, կարծես նախկինները Արցախը տալիս էին Ադրբեջանին, այդ պարզ հարց կա էլի տրամաբանորեն, եթե դա էր բանակցում, Ադրբեջանը ինչի՞ չէր ստորագրում այդ լուծումը։ Եթե Ադրբեջանի սրտով էր այդ լուծումը եւ դրան էր հասնելու, ինչի՞ չէր ստորագրում այդ լուծումը, այստեղ արդեն ամբողջ մանիպուլյացիա փակվում է ինձ համար։ Տեսեք, մեղավորության բաժին է բարդվում ՀԱՊԿ-ի վրա, ներկայացվում է պատերազմի լուրջ սպառնալիք, նախասեմ, որ բոլոր փորձագետները դեռ այն ժամանակ, երբ ես ազգային ժողովում էի դեռևս, խոսել են այդ ռիսկերի մասին ու ասել են, որ պետք է պատրաստ լինեն այդ ռիսկերի դիմակայության, եւ երկիրը ղեկավարությունը ոչինչ չի արել 1.5 տարի այդ ռիսկերը մինիմալ չեզոքացնելու համար, խափել է ժողովրդին խաղաղության դարաշրջան բավականին գեղեցիկ, բայց խափուսիկ ասույթով, եւ հանգեցրել է հերթական բարդ իրավիճակի, որպեսզի այսօր արդարացնի հերթական հետքայլերը եւ զիջումները Ադրբեջանին։ Այս ընթացքում քարոշչական տարբեր մեթոդներով հանրությանը մատուցվել է այն թեզը, որ մենք պարտություն ենք կրել, ուստի պետք է պատրաստ լինենք զիջումների։ Հարգելի քաղաքացիներ, մենք մեր զիջումները արել ենք։ Նոյեմբերի 9-ը այդ զիջման մասին թուղթ էր։ Մենք զիջել ենք Քարվաճառը, մենք զիջել ենք Ագնան, մենք Լղիմ տարածքից Հադրութ ու Շուշի ենք թողել Ադրբեջանի կազմում։ Եվ ներեցեք, եւ Հայաստանի ղեկավարը Լղիմ շրջակա 7 շրջանները, որոնք անվտանգության գոտ են, եւ բոլորը, ովքեր քաջատեղյակ են այդ գործընթացներին, գիտեն, որ դա բանակցվել է, ոչ մեկի համար դա նորություն չի, համեմատում են Լղիմ տարածքի եւ անգամ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների հետ։ Այսինքն նրանք, որոնք իսկապես միջազգային հանրությունը համարել է Ադրբեջանի մաս եւ քննարկվել է դրա վերադարձի տարբեր տարբերակներ, համարում է բուն Լղիմ տարածքի հետ է համեմատում եւ Հայաստանի Հանրապետության հետ։ Մեղքը բարդում է ՀԱՊԿ-ի վրա։ Շատ ֆենոմենալ երևույթ է։ Ուզում է ասի, որ եթե հանկարծ լայնամասշտաբ պատերազմ լինի, մենք ՀԱՊԿ-ին չենք կարող դիմել, մեխանիզմները չեն աշխատում։ Հաշված շաբաթերյաց, եթե 10 օր առաջ Արտաքին գերատեսչության ղեկավարը իր զեկույցում կառավարության համոզում էր, որ իրենք ՀԱՊԿ-ի մեխանիզմները աշխատացրին եւ դա գործեց Ղազախստանում։ Եթե աշխատացրել եք Ղազախստանում, ինչի՞ Հայաստանի համար չեք կարող աշխատացնել։ Սա ի՞նչ մեղավորների անտրամաբանական փնտրտուք է սեփական զիջողականությունը արդարացնելու համար։ Ամփոփելով, Փաշինյանը շեղվել է իր առաջարկած ծրագրից, նրա կուսակցականները շեղվել են իրենց առաջարկած ծրագրից, նրանք հավատարիմ չեն մնացել այն թեզերին, որով եկել են իշխանության եւ ստացել են մանդատ, եւ նրանք իրավասու չեն որոշել Արցախի եւ մեր հայ ժողովրդի անունից Արցախի ճակատագիրը, որովհետեւ հենց իրենք էին ժամանակին պնդում, որ Արցախը պիտի որոշի իրեն ճակատագիրը, Արցախում իրենց չեն ընտրել։ Եվ Արցախը երեք հայտնեց իր դիրքորոշման մասին։ Այո, Հայաստանում կան տարբեր բևեռացված ծայրահեղ մոտեցումներ իրավիճակին ոչ համաշ, բայց դա չի նշանակում, որ Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց իր ուղությունը։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը կեղծեց իր ուղությունը, որպեսզի
արդարացնի իր հետագա զիջումները։ Սա է իրականությունը։ Կամ մենք սրան դիմակայում ենք, կամ մենք հարմարվում ենք այս զուգահեռ ստեղծված անտրամաբանական խապկանքին և ուղղակի կորցնելու ենք պետականությունը, ինչ ոչինչ չեմ կարող։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, քանի որ դուք բանակցային գործի մասնագետ եք, հիմնական գնահատականները, այսպես ասած, և ելույթին, և